Մենք սկսում ենք նոր թողարկումների շարք, նպատակ ունենալով քննարկել մեր հասարակության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե իհարկե ապրում եք Արտերկրում։ Սեղմեք join կոճակը կամ thanks կոճակը։ Thanks-ի դեպքում իդեպ կարող եք ընտրել չափաբաժինը գումարի, թե որքան եք ուզում նվիրաբերել։ Եվ այդ երկու գործողությունների արդյունքում դուք կօգնեք կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամին շարունակելու աշխատանքը։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Թմրամիջոցների շրջանառության ու կիրառության ծավալներ նորորի ավելանում են, այս ճահճում գնալով ավելի ու ավելի է մեծանում երիտասարդների թիվը, կործանելով իրենց ներկան ու ապագան։ Եթե տարիներ առաջ սա կարող էր համարվել վնասակար, բայց ոչ տարածված երևույթ, ապա այսօր մեզ համար այս ամենը մեծ սպառնալիք է իրենից ներկայացնում։ Թեման բացում ենք մեր հյուրերի հետ։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի դասախոս Երևանի ավականու անդամ Իզաբելա Աբգարյանն է մեր տաղավարում։ Հայտնի TikToker 222 Lava Էրիկ Շահբազյանն է այսօր մեզ հետ, բարի երեկո։ Սուր անկյուն հաղորդաշարի լրագրող մեր կոլեգա Տաթևիկ Աբրահամյանն է այստեղ, բարի երեկո։ Բարի երեկո։ Ու մեզ հետ է նաև հոգեբուժ Դավիթ Ղազարյանը։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար ու փորձենք թեման բացել։ Էրիկ, ուզում եմ սկսել ձեզանից։ Այո, լսում եմ։ Դուք լավագույն օրինակն եք ու ինձ համար օրինակ նաև համարձակության, ով անցել է այս ամենի միջով ու որոշել խոսել այդ մասին։ Երբ եք սկսել օգտագործել թմրամիջոցներ, դա եթե չեմ սխալվում Միացյալ Նահանգներում է եղել։ Այո։ Միջև այդ թմրադեղերը սկսել եմ օգտագործել 18 տարեկանից։ Մինչև այդ ատելով եմ սիգարետը, իմ կողքի ինչ-որ մեկը, որ պապիրոս էր ծխում, ես իր հետ ընկերություն չէի անում։ Երբ որ իմացա իմ մանկական ընկերս օգտագործում է ծխախոտ, այդ դրա համար ես տխրեցի, ասենց ասեմ, լացումել էի, որ իմ ընկերս կարա տենց օգտագործի։ Բայց այդ ամենը ունենալով իմ մեջ, վերապրեցի թմրադեղերը և սկսա օգտագործել։ Ոնց էր առաջին դեպքը, ինչպես հյուրասիրեցին, ասում են շատ հաճախ, դա իրականում այդ խայծն է եղել, որը դու էլ ես կուլ տվել, թե դա… Իմ դեպքում ամեն ինչ լավ էր, Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի, մինչև էդ երկար տարիներ սպորտով էի զբաղվել, ոնց որ հոգնել էի սպորտաձևից, որոշել էի ինձ նվիրել հաճույքներին։ Տեսնում էի, որ իմ կողքի շրջապատի տղաները քշում էին այն ավտոմեքենաները առանց աշխատելու աղջիկների հետ, ոնց որ ես լինելով տարբերվող փորձում էի իրանց նմանվել, գիտեի, պատկերացնում էի, որ դա է ճիշտը, դա է լավախի, ես աշխատեմ, իրանք կայֆաված լինեն, ասենց ասեմ։ Հետագայում սիրահարվեցի ունեցա ընկերուհի, որը սկսանք իրար հետ գնանք կազինո։ Իմ թմրադեղերի ազդեցությունները, երբ որ սկսվավ, խաղամոլությունից սկսվավ, երբ որ շատ է գումար կրվում, այցելում էի կազինո, ասենց ասեմ, այդ նյարդերս հաղթահարելու համար, ներվերս հաղթահարելու համար անցա թմրադեղ օգտագործելու։ Ինչ օրինակ ալկոհոլը չէր, կամ նույն այդ ծխախոտը, որ քեզ համար տհաճ է եղել, այ ոնց եղավ առաջին փորձը, դա ուզում եմ հասկանալ պարզապես, քեզ ինչ որ մեկը տվեց, ասեց սա կհանգստացնի, թե գիտեիր, որ ընկերներդ այդպես են հանգստանում։ Ամերիկայում, Հրաշ ջան, դու էլ գիտես, ամեն երկրորդը օգտագործում է թմրադեղեր, այնտեղ նորմալ է, կարող է ծնողների հետ գնան փարթի, Sweet 16, ասենց ասեմ, հանեն մոր երեխու հետ օգտագործեն, այնտեղ դա նորմալ չի, բայց այնքան է արդեն սովորական դառը, այդ տեսա, դու էլ գիտես ոնց է։ Ինձ ինչ-որ մեկը չի առաջարկել, արել են կողքից, տեսել եմ և իրանց հետ միացել եմ։ Հիմնական այն ծանր թմրադեղերը, երբ որ սկսա օգտագործել, ամենածանր թմրադեղը, դա կրիստալ մետամֆետամինն է եղել և գերայինը։ Ես սիրահարվեցի այդ թմրադեղի վրա, կրիստալի։ Ինչ էր դա տալիս, այս ես դեռ Տաթևի հետ խոսելու եմ, դրանց նոր անընդհատ փոխվում են, անընդհատ նոր հաճույքներ են, անընդհատ
ինչ որ աշխարներ են, որտեղ մարդը գնում է ազդեցության տակ։ Դա այդպես է, Դավիթ, չէ՞։ Ես ճիշտ եմ հասկանում, որ մարդը իրականությունից կտրվում է պարզապես, թվացյալ իրականությունում ապրում է ու այնտեղ երջանիկ է։ Քանի որ մենք հնարավորություն ենք հենց առաջի դեմքով, ես էլ ուզենամ Ամերիկա պատմի այդ զգացողությունների մասին, բայց պատմի նաև քննադատողական, հա, երանգների մեջ, որտեղ հիմա շատերը լսելու են, պետք է հենց սկզբից հասկանանք ինչի համար ենք քննարկում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, այո, թմրադեղերը շատ փոխվում են, շատ էվոլյուցիա են ապրում, ավելի, այսպես ասած, պահանջարկին են համապատասխանեցվում, ավելի հասանելի են դարձում։ Դա ազդում է մտքի վրա դրանց էվոլյուցիան։ Իհարկե, նույնիսկ նույն մարդը արդեն հարմարվելու հետևանքով, հա, հենց արդեն մոլեկուլային ուղեղի նյարդային հյուսվածքի բջիջների, արդեն կարիք է ունենում ավելի մեծ չափաբաժնի, ավելի ուրիշ տեսակի եւ այդպես շարունակ։ Կան թմրադեղեր, որոնք ֆիզիկական կախվածություն են, դրանք խմբեր են, թե մի տեսակի մասն է խոսքը։ Մյուսը հոգեբանական։ Իհարկե, կախյալությունը առհասարակ լինում է հոգեբանական եւ ֆիզիկական կախյալություն, բայց բնականաբար երկուսի հիմքում էլ, հոգեբանականի հիմքում էլ էլի կենսաբանական մեխանիզմներն են, այսինքն անհրաժեշտությունը ստանալ հաճույք, բավականություն, հա, սա էլ արդեն, իսկ ֆիզիկական կախյալությունը ավելի ընդգծված ֆիզիկական անհանգստություն, տարապանք, անհարմարավետության զգացումներ, ու եթե մարդը սկզում օգտագործում է հաճույք ստանալու համար, ապա աստիճանաբար օգտագործում է չօգտագործելու պատճառով առաջացած տարապանքը քչացնելու համար։ Քեզ մոտ էլ է այդպես երիկ եղել, տարապանք դարձավ դա, չէ՞, ինչ որ շրջան հետո հասկանում ես, որ ինքն է կառավարում քեզ։ Ասում եմ, առաջ անգամ օգտագործեցի, աշխարհը ոնց որ իմս լիներ, ու ասում եմ, սրանից հրաշալի բան իմ կյանքում չկա, ասում եմ, ով չի օգտագործում, երևի թե հիմար է, այս sense բամոս կարա։ Ու ինձ դուր էր գալի, որ երբ որ ասում եմ, խաղամոլությունը ինձ տարավ թմրադեղերին, ինձ դուր էր գալի, որ առանց մտածելու վախերի ես ինձ մեծ գումարներ էի սեղանին, պոկերի սեղանին կրվում, որ իմ համար սովորական էր, ինձ այդ համարսակությունն էր դուր գալի։ Կարո մի անգամից մի քանի վայրկյանվա մեջ $10,000 կրվեի, ուրախանայի, որ ես ինձ անիմաստ քարտերով քայլեր եմ անում, ինձ։ Բայց դու հասկանում ես հիմա, որ դա հիմարություն է։ Դա հիմարությունից բացի դա կործանում է, դա տանում է դեպի բանտ, ինքնասպանություն կամ է հոմլես, դառնում ես փողոցային, անտուն, փողոցային, այո, ռուսերեն ասեմ բոմշ, չկա դրա մեջ լավ ոչինչ։ Երբ հասկացար, որ դու հենց այդ ճանապարհին ես, տես քո համարձակությունը քչերը ունեն խոսելու։ Ես խոսում եմ բացեբաց, որովհետև ես ուզում եմ իմ եղբայրներին, իմ քույրերին օգնեմ, ովքեր դրանց մեջ են, ոչ թե ես ուզում եմ իրանց քննադատեմ, նայեք, ես դրա մեջով անցել եմ, իմ ընտանիքից ոչ մեկ ինձ չէր սիրում արդեն, այն աստիճանն էր հասնում, որ երբ պիտի մեռնի, որ պրծնենք, այդ վիճակն էր։ Ես ամեն անգամ, ես գիտեմ, որ ես ուժեղ եմ եղել, ես իմացել եմ, որ ես ամեն ինչից պիտի պրծնեմ, բայց երբ չեմ իմացել, բայց միայն ու միայն նեգատիվը, բայց էլի փառքն եմ ասում, որ բացի նեգատիվին ունեցել եմ ուժեղ մայրիկ, այս դեպքերում միշտ հրաժարվում են իրանց երեխային, ինքը մինչև վերջ գնաց, ճիշտ է, ճանապարհներ եղել է, հույսը կորցրել է, բայց իրա արյունով, իրա կնճիրներով, իրա տանջանքով, սենց ասեմ, վիզ դրեց, իրա նպատակին հասավ, բայց նա չհասավ այդ նպատակին, ոչ մի ծնողի սեր, ոչ մի կնոջ սեր, ոչ մի երեխայի սեր, ոչ մի հարստություն ինձ չկարողացավ տանել փրկությանը։ Միայն սերը դա, չգիտեմ ոնց կարան նրան կողքից, մարդիկ կան ասում են, այս տղեն վնուշկից է կամ այնքան դեղ արե տարելա, ինձ միայն փրկեց Աստծո սերը, հրաշ ջան, Աստծո իրական սերը, ես երբ որ զգացի ինչ սեր է իրական սերը, այ դրանից ես դադարեցի։ Լավ է, որ դու գտել ես ինչ որ կետ, որը քեզ համար փրկության օղակն է։ Ամեն մեկի մոտ մի ձև է։ Տիկին Իզաբելա, մենք քննարկեցինք, տեսանք, լսեցինք ամերիկյան օրինակը, ու փորձը ցույց է տալիս, որ ամերիկյան մշակույթը գալիս է տարածաշրջան, ավելի կոնկրետ Ռուսաստանի դաշնություն, հետո հովերը բերում են այդ ամենը Հայաստան։ Դուք հիմա ռմբակոծում եք հասարակության ականջները, պարզապես ասելով, որ մենք լուրջ խնդրի առաջ ենք կանգնած,
ռմբակոծում եք լավ իմաստով ու նույնիսկ երևի թե քիչ եք անում, որ այս աստիճան եք անում, իրականում այդքան աղետալի է արդեն վիճակը երիտասարդների համար մեր իրականության մեջ? Աղետալի է, եւ դեռ 2-3 տարի առաջ էս առաջին անգամ նկատեցի, որ շատացել էին, հա, խոտերի մեջ, հենց գազոններում նշանները, որ այստեղ օգտագործել են թմրախոտ, եւ դա մտահոգիչ է շատ, որովհետեւ նախկինում ես այդ վայրում, ասենք, չէի նկատում նման կուտակումներ, եւ տեսա, որ այո, այս չարաբաստիկ մոդան, որը կյանքեր է խորտակում, հա, նաեւ մտել է ցավոք սրտի մեր քաղաքը, որ ամեն անվտանգ հենց դրանով էր մեր քաղաքը լավը, որ մենք կարող ենք գիշերն էլ հանգիստ լինենք, որ մեր օրինակի ուսանող աղջիկը երիտասարդ կարող է հանգիստ փողոցում ման գալ եւ չի ընկնի նարկոմանների, հա, ձեռքը։ Այսօր մենք տեսնում ենք, որ այլ ավելի վատ է վիճակը, որովհետեւ քաղաքում, հենց Երևանում տարբեր տեղերում մենք տեսնում ենք այդ նշանները, հասցեները, որ Telegram-յան ալիքները, դրա տարածումը, այո, հայտարարություն է, եւ որտեղ են դրանք անում, եւ դու հասկանում ես, ինչ իսկապես հրեշավոր սխեմա է գործում, դրանք արվում են դպրոցների եւ բուհերի մոտ հիմնականում, այսինքն հենց թիրախավորում են այն, հա, տարիքային խումբը, երիտասարդներին են թիրախավորում, որոնք դեռ չունեն այդ գիտակցության մակարդակը եւ շուտ կարող են գայթակղվել, եւ չէ որ այդ տարիքում հենց ուսանողները անընդհատ ուզում են նորը փորձեն, հետ չմնան ինչ որ նոր բանից, չէ, ընկերների ազդեցության տակ ընկնեն, եւ այստեղ ես իսկապես զբաղված եմ դրանով, որ սոցցանցերով հենց փորձում եմ նաեւ ամեն ձև այդ չարիքը վերացնել քաղաքից, եւ պետք է ասեմ, ցավոք սրտի կան արդարացողներ։ Էրիկ, դու տեսնում ես այն, ինչ որ Միացյալ Նահանգներում էր կատարվում տարիներ առաջ, երբ որ դու 18 էիր, իսկ հիմա բավական տարիքի ես 34 եմ, հեսա մի քանի օրից դառնում, նայեք, ես 12 տարի մոտ մեջն եմ եղել ու ահավոր վատ ձև եմ եղել, եթե իմ ձեռի մեջ ու մի երկու տեղ է պահած չլինեի, իմ հոգեկան աշխարհը խախտվում էր իրար, այսինքն ես պետք է միշտ զապաս ունենայի, այդ ձևի կախվածություն ունեիր, ունեի։ Հիմա ես երբ որ տեսա մեր պատրուլները, պոլիսները դառան ամերիկայի աֆիցերների նման ու շատացան, ասի վսյո, մեր Հայաստանը ավիրվավ, որովհետև այդ պատկերը եկավ, որովհետև առաջ չկային այդքան ոստիկաններ, խաղաղ հանգիստ էին քայլում փողոցներում, որ այդ զգացողությունը ես միանգամից զգացի զենքով պոլիսներ ու այդքան շատ, ոնց որ են ամերիկայի աֆիցերները, ոնց են այդքան շատ, այդ միտքը եկավ էլի իմ ասի, մեր Հայաստանը ավիրվա, որովհետև թմրադեղերը ես մտել եմ Հայաստան, ասել եմ, Պարսկաստանը ոնց որ լինի Մեքսիկոն, Հայաստանն է Ամերիկան, ոնց է թմրադեղերը գալիս է, բայց ցավոք սրտին էլ ինչ Պարսկաստանը, թմրադեղերը արդեն Հայաստանում են արտադրվում ու տարբեր անուններով, տարբեր բրենդների, տարբեր գույների։ Գունավոր, գրավիչ ու կանչող, այսպիսին են ասում են դարձել թմրանյութերը, այդ մասին ու ոչ միայն մենք թեման բաց ենք պահում խոսելու դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը եւ դարձեք ալիքի հովանավորը։ Մենք ձեզ համար 4 փաթեթ ենք նախատեսել։ Սեղմելով կծանոթանաք դրանց։ Իդեպ, նաեւ կարող եք սեղմել Thanks կոճակն ու ընտրեք այն գումարի չափը, որն ուզում եք նվիրել կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամին։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Թմրանյութը չարիք է, սա պետք է անընդհատ կրկնել ու այս մասին խոսել, ինչն էլ մենք անում ենք այսօր թեման բացելով մեր տաղավարում։ Տաթև, դուք մի անգամ չէ, որ անդրադարձել եք թեմային, ձեր հետաքննություններն այդ թվում նաև Սուրանկյան շրջանակներում, ինչ են ձեզ որպես վերլուծություն անելու հնարավորություն տալիս։ Նայել եմ ռեպորտաժը վերջինը նոյեմբերին, մեղ ասած զարմացած եմ, դուք ինչ տեսակ ու լսեցիք նյութը նախապատրաստելիս։ Նախ ասեմ, ինչից որոշեցի, որ անդրադառնամ ու հասկացա, որ պատկերը իրականում աղետալի է, երբ որ դեղատներից մեկում ինձ ասցին, որ ժամի 9-ից հետո մտեք դեղատուն
և տեսեք, թե օրական քանի կաթուցիչ է վաճառվում։ Գնողները հիմնականում դեռահասներն էին, ընդհուպ 13 տարեկանից սկսած։ Հետաքնություն հենց այդտեղից սկսեցի, հասանք նրան, որ դրանց 90% վաճառվում են Telegram-յան ալիքներում։ Մասնագետներից մեկը ինձ ասաց, որ օրական մոտավորապես 30,000 մարդ Telegram-ում փնտրում է թմրանյութ։ Բազմաթիվ շոփեր կան այսօր Telegram-ում, որտեղ ազատ վաճառվում են։ Կիբերհանցագործությունները, բոլորս գիտենք, որքան բարդ բացահայտող հանցագործություն է, դրա հաշվին էլ այսօր հենց այս հարթակներում են վաճառվում։ Խմբի պարագլուխները, վաճառողները սովորաբար Հայաստանից դուրս են գործում, ինչն էլ իրենց համար ապահովություն է, որ երբևիցե չեն բռնվելու և խայծեր անընդհատ են լինելու։ Այստեղ ամենախոցելին իրականում դեռահասներն են, որովհետև իրանց հյուրասիրում են։ Դեռահասները գնում են ժամանցի կենտրոն, հյուրասիրողները որպես կանոն լինում են աղջիկներ, հասկանալի է, որ շրջապատում… Դրանք խայծ են, այսինքն աշխատող մարդիկ են այդ աղջիկները, որոնք… Ամեն դեպքում կարծում եմ, որ ժամանցի կենտրոնի տնորենները, այսպես ասած, տեղյակ են։ Ահա։ Դա նաև հաճախորդ է բերում իրենց։ Եվ մի քանի տղաներ, ովքեր գնացել են ժամանցի կենտրոն, հասկանալի է, որ ամաչելու են, չվերցնեն աղջկա հյուրասիրածը։ Եթե նույնիսկ հրաժարվում են, լսել են, որ կոլայի մեջ են հյուրասիրում։ Այդպես կախվածություն առաջացնելով։ Նոր թմրամոլները նաև տարածողներ են դառնում։ Ինչպես փող են առաջարկում կոնկրետ հասցե տեղափոխելու համար թմրանյութը և չեն բացատրում, որ դա ևս համարվում է իրացում, որի համար կարող են ազատազրկման դատապարտել ընդհուպ մինչև 12 տարի։ Դրանց կլար չի են ասում, այսինքն մտնում են պաձեսների մեջ, ինչ-որ մի տեղ… Խողովակների մեջ են դնում… Տարբեր… Ու գնում են… Ալիքներին են պոկում, տակը դնում… Իրանք հատուկ նշաններ ունեն, օրինակ որտեղ որ բոթաս են տեսնում, այդպես եմ լսել, դա նշան… Հայաստանում էլ արդեն ամենտեղ չէ, բայց կան վայրեր, որտեղ նշանը կա, դա նշանակում է, որ հենց այդտեղ վաճառվում է թմրանյութ։ Ու նաև այնտեղ շատ խորհուրդներ հոգեբաններն են տալիս ծնողներ, օրինակ պետք է ուշադրություն… Ահա, իդեպ այդ իրացումը կատարվում ընդամենը 2-ից 10 դոլարի սահմանում, այսինքն դեռահասը բավականին մեծ գումար կարող է վաստակել, թմրանյութը ինչ-որ հասցե տեղափոխելու, ոչ թե վաճառել ինչ-որ մեկին, պարզապես տեղափոխելու, առաքիչն է։ Այո, և իրանք չգիտեն, ամենամեծ խնդիրը դա է, որ իրանք չգիտեն, որ դրա համար ևս հասնում է քրեական պատասխանատվություն։ Ու այդպես գումար են աշխատում և ծնողները հատկապես մենք էլ կուզենք նաև այս եթերի շրջանակներում հորդորել, որ եթե տեսնում են, որ երեխայի մոտ կա գումար կամ գումար են անդադար ուզում վերցնել ծնողից, սա պետք է հուշում լինի, որ դեռահասը ներգրավել է այդ խմբի մեջ։ Նաև կան մի շարք նշաններ, չգիտեմ, բիբերի լայնացում, սրտխառնոց ու էլի մի քանի նշաններ, որոնց էլի ծնողը պետք է ուշադրություն դարձնի։ Տեսեք, շատ կարևոր է իրականում ծնողի ուշադրությունը, և վստահ եմ, որ մասնագետները անընդհատ սրա մասին են խոսում, ինչն էլ ես եմ ուզում անել այսօր իմ հարթակից, որ մենք պիտի փորձենք կանխարգելել, որովհետև ձնագնդի նման տպավորություն է, որ ամեն օր այն մեծանում է։ Մեծանում են նաև այն իմաստով, ասում են, ուզում եմ հասկանալ Դավիթ ձեզ հետ, որ թմրանյութերը փոխվում են նոր սերնդի թմրանյութերը, ավելի արագ կախվածության մեջ են գցում փորձողին։ Դա այդպես է։ Այո, իհարկե այդպես է։ Այստեղ մենք արդեն գործենք ֆիզիկական հենց կախյալության հետ, ինչպես նաև հոգեբանական բնականաբար, բայց խնդիրն այն է, որ նյութը, անգամ եթե մարդը տեղյակ չի, ինչպես արդեն նշվեց, հա, ինչ որ խմիչքի մեջ օգտագործելով եւ այլն, արդեն նույնիսկ այդ մեխանիզմը մարդու իմացությունից անկախ կարող է ներքաշել նրան, հա։ Միգուցե մարդը չգիտակցի, որ դա հենց այդ թմրանյութից ինքը նորից ուզում է գնա այդ վայրը եւ այդ մարդկանց միջավայրում իր խմիչքը խմի, որտեղ նա արդեն հուշում են, թե ինչ խմիչք էր դա կամ ինչ բան էր։ Այդ կոնֆետի պես մի դեպ հյուրասիրվում, մարդ չէլ կարող կռահել, որ ինքը կախվածություն ձեռք բերում, այո, այդ ձեր ասած կոնֆետից, խմիչքից։ Ժելեյանում կոնֆետերն են, որը հենց իրականում կախվածությունը հենց այդ ազդող նյութից է, որը ճիշտ է գնալով շատանում է, և այդ ճանապարհով վաճառվողների վտանգն այն է, որ եթե մարդը գնում է օրինակ ինչ-որ մի տեսակ, անուններ չեմ նշում, ինչ-որ մի տեսակի թմրանյութ, որը
որոշ երկրներում օրինական է եւ օգտագործվում է, հա, խոտաբույսը եւ թվում է թե պիտի որ անվնաս լինի, բայց իրականում դրան շատ հաճախ առնված են լինում քիմիական նյութեր, միացություններ, որոնք արդեն շատ վատ հետևանքներ են ունենում եւ այդ հետևանքները կարող են լինել ոչ միանգամից, կարող են կուտակվել, առաջացնել, եթե խոսում ենք անչափահասի երեխայի մասին, ապա ծնողները շատ զգոն պիտի լինեն ցանկացած փոփոխության։ Վարքի, ինչպես նշեցիք, արդեն ֆիզիկական, վեր եւ այլն, դա շատ արդեն ծանր վիճակներում, բայց առաջին ազդանշանները վարքի փոփոխություններն են, ցանկացած տեսակի փոփոխություն, որոնք պետք է կարմիր լույս ունեն ծնողների համար, բնականաբար պետք է։ Բայց տեսեք, այստեղ շատ հետաքրքիր տարիքի հետ գործ ունենք, երբ որ դեռահասները փոխվում են, նրանք գուցե ծնողները կապեն պարզապես դեռահասության տարիքի հետ։ Ոքեվանները հենց դա է, դեպի ասում, որ սա շատ է ծնողներին շփոթեցնում, որովհետև շատ նման են իրականում։ Երեխան կողմ, ասենք, երիտասարդը դառնում է կոնֆլիկտային, ծնողը մտածում է երևի դեռահասության տարիքն է այդ կոնֆլիկտը, բայց իրականում ինքը կոնֆլիկտային է, որովհետև իրեն պետք է գումար գտնել, ինքը արդեն դիսկոմֆորտ է զգում, որովհետև կախվածություն ունի եւ համարում է, որ հա ծնողը մեղավոր է դեռ, որ ինքը այդքան հարուստ չի, սկսում է նաեւ սոցիալական խնդիր ընտանիքում, սա այս հենց չեմ ասում կոնկրետ դեպքի օրինակի վրա, որ երեխան սկսում է ծնողին մեղադրել, թե դու ինչու ես քիչ աշխատում, մենք ինչու ենք ավելի վատ ապրում, ծնողը ասում է, բայց դու ամեն ինչ ունես, երեխան չի կարողանում ասի, որ ինձ անընդհատ ավելի մեծ գումար է պետք, որովհետև ես ունեմ այդ կախվածությունը, ուրիշ կարիքներ, գնում է կռվի, կռվի անում, համուսների հետ փորձում են այդտեղ բուլինգ անել, դասարանցուն ավելի թույլ, որ ձեռքից փողառնեն, սա այսինքն մի մեծ շղթա է, մի այլ օգտագործում։ Եվ երբ ինչի չենք նաև քննարկում են տարբերակը, որ այդ առաքիչները կարող են դա անել ոչ թե այդ գումարի համար, որ ասում է, այլ հենց պարզապես հերթական չափաբաժնի համար։ Տիկինի Զավեդա, դուք ինչ եք տեսնում լսարան մտնելով, այդ տարիների փորձը, այսօր լսարան մտնող դասախոսը կարող է նկատել, որ այդ տարիքային խմբում էլ կան փոփոխություններ։ Գիտեք, ես այսօր Փառք Աստծո լսարանում չեմ նկատում, որ մենք ունենք լուրջ խնդիր, բայց ես բացի դասախոսից, ես նաև մարդ եմ, ով ակտիվ բավականին երեկոյան կյանքով է ապրում, ունի շրջապատ, այ երեկոյան ակումբներում ես նկատում եմ, այ տեսնում եմ այդ երիտասարդությունը, ինչու, որովհետև հիմնականում այ ամեն դեպքում այն բուհում, որտեղ ես եմ դասավանդում, շատ են մարզերի ուսանողները, հա, նրանք մի քիչ ավելի առողջ կենսակերպով են, իսկ Երևանում կա արդեն այդ սաբուեի, հա, գաղափարը, այդ սուբկուլտուրայի տիպի ակումբներ ունենք, որտեղ երիտասարդները գրում են, հիմնականում տեխնո, տրանս, նման այդ երաժշտություն լսող երիտասարդների մեջ են շատ տարածված, եւ դու դա կոնկրետ տեսնում ես, որ մարդը ազդեցության տակ է, ցավոք սրտի նաև 14-15 տարեկան աղջիկներ, եւ քիչալից ես sense լսեցի ինձ այդ նյութը, որ ես գիտեի, որ 14 տարեկան աղջիկեր օգտագործում, կրիստալի մասին է խոսքը, որը սարսափելի կախվածություն ստեղծող ահավոր վտանգավոր ամեն ինչ պատրաստ են անել այդ թմրադեղի համար, հրաշ ջան, sense ասեմ, ամեն ինչ ծայրեղ, դաժե դրա համար կարա ծնողին վնասի, դանակով դանակը դնի ծնողի վզին, ասի փոխտու, թե չէ վիզիտ կփրթեմ։ Չմոռանանք վերջերս տեղի ունեցածը, որը Երևանում իհարկե վերջերս սկսել են տարօրինակ բաներ լինել, ամեն դեպքում մեր ականջները դրան, այո, եւ աչքերը սովոր չեն, համերով դեպքը տղան հանրապետության հրապարակում հենց թմրանյութի ազդեցության տակ փոքր կենտրոնը եւ մի քանի տասնյակ ոստիկաններ մի մեքենայի ետևից ու փաստացի կրկին հենց նույն բանի ազդեցության տակ էր։ Էրիկ ինքնասպանությունից խոսեց, մասնագետներն ասում էին, որ այդ թմրանյութը օգտագործողները թրջելու ցանկություն են ունենում։ Ֆիլմերում շատ ենք տեսել, չէ՞, տանիքում փորձում են թրջել, հենց այդ թրջելու զգացողությունն է, որ իրանք չեն գիտակցում, թե ինչ են անում։ Ու հենց այդտեղից էլ ինքնասպանությունների մեծ մասն է ու մեծ վիճակագրությունն է, որ այսօր կա Հայաստանում։ Ինչ է պետք անել։ Էրիկ, դու դրա մեջ ես եղել, մենք օգնելու համար, եթե քեզ ավելի շատ պիտի լսենք, ինչ ասենք, որպեսզի այն մարդուն, ով ունի օգնության կարիք, մեր օգնությունը կամ առհասարակ որևէ մեկի օգնությունը պետք լինի։ Սեփական, եթե երեխան ինքպես կամակոր լինի, երևի թե ոչ մի ծնող չի կարա իր ծնող իր երախոտ դեմ, որովհետև ես ինքս իմ կամքով եմ փորձել դրանից, որովհետև իմացել եմ, ես կամ մահանալու եմ, կամ բանտում եմ լինելու, կամ էլ
ոնց որ ասացինք բոմշ ռուսերեն։ Այդ երեքից մեկը պետք է ընտրեի, բայց ես գիտեմ, որ ես այդ մարդը չեմ։ Ես եմ ընտրել ճանապարհը ու ամեն ձև, թե կուզենանք արուն փոխենք, ամեն ռիհաբ ցենտր եմ գնացել, որ բարև ես երիկն եմ ծափարում ենք, որ ամեն կերպ իմ սեփական օրինակն եմ ասում, մի հրաշք կատարվեց, էլի փորձում էի այդ ձեռս գումարս, փորձում էի գնալ, որ այդ կախվածություններս հոգայ, TikTok-ի ռեկն էի թեքում։ Հիմա ես ինչ որ ձեզ ասեմ, իմ կարող է շատ տարօրինակ թվա, այստեղն ինչ ասում, կախարդական փայտիկն է, բայց ոնց է եղել իմ կյանքում, ես դա եմ պատմում։ Տեսա, աստու խոսք են խոսում, ասի յախ կարելի սրանք, որովհետև ինձ միշտ տհաճ է եղել, երբ որ TikTok-ի մեջ եմ եղել, աստու խոսք եմ լսել։ Ոնց որ մատկս մեկը հետ բրթեց, մտա հենց այդ ուղիղ եթերը, որ իրանք տեսան, ես գրեցի մի հատ իմ համար կաղոթեք, իրանց համար ուրախություն էր դա, երիկ եղբայր անպայման, ու ինձ մեջը քաշեց, էլի, չեմ, դեռ չեմ սպասում եմ այդ կախվածություններս, ով պետք է զանգի, իրան դեռ չի զանգում, ասի լավ, իրա հետ մի հատ տենամ ինչ ասում, ասեց, ասում է, երիկ ջան, դու հավատում ես Հիսուսին, որ մեր Տերու փրկիչը, ասեցի, այո, ասեց, դե իմ հետ աղոթի, աղոթեցի, այդ աղոթքից հետո, այն ամենա իմ թանկ երեխովը սրբություններով եմ ասում, մի հատ իմ մեջ ուրախություն, երջանկություն մտավ, այդ օրվանից հետո ես մոռացել եմ, թե ինչա կախվածությունը։ Էրիկ, իսկ չես մտածել, որ մի կախվածությունը դու փոխարինել ես մեկ այլ կախվածությամբ։ Ես, նայեք, կարողա դա իմ հավատքն է, բայց դրանից առաջ ես միշտ փորձել եմ, փոխեմ, չի ստացվել։ Ու երբ որ իմացել եմ Աստծով պետք է փոխեմ, իմ համար տխուր թեմա է եղել, ասել եմ Աստված, ես չեմ պատրաստվում դոջիկների նման գիրքը բռնեմ, գնամ հավատքի, այդ իմս չի, եթե պիտի տենց լինի, ես չեմ ու, ես Աստուսերը չեմ իմացել ինչ բան, ինձ թվացել է տենց, այնքանով որ զուբրի տարած, հելնեն գնան գան, արդեն 1.5 տարի է, ոչ, ես սիգարետը 3 պաչկով էի ծխում, եթե 2 պաչկեն գրպանս պետք է լիներ, եթե ես հենց հիմա ստուդիայում մի պաչկեն է պետի ձեռս լիներ, այդենց էի բավարարում իմ հաճույքը։ Սիգարետն էլ իմ մեջից վերացավ այդ ցանկությունները։ Հետո իհարկե ես Ձեր երեխան քանի տարեկան է։ 3 տարեկան է։ Այսինքն դուք երեխան ունեցել եք դեռևս ազդեցության տակ։ Ես 12 տարի ես մի անգամ էլ ամուսնացած եմ եղել Ամերիկայում։ Ահա։ Սա իմ երկրորդ ամուսնությունն է ու այո, ես ազդեցության տակ չեմ ունեցել, այդտեղ փորձել եմ այն շրջանն եղել, որ ես պետք է մաքուր ապրեմ։ Երեխան խնդիրներ։ Չէ, փառք Աստծո չունի։ Տեսեք, ես ուզում եմ նաև հասկանալ այն, որ եթե անընդհատ Միացյալ Նահանգներից է օրինակ բերում Էրիկը, Միացյալ Նահանգներում կա հստակ նաև մի կարծիք, որ այն ընդունված է նաև մի քանի նահանգներում օրինական դարձան, հետո դարձան արդեն ավելի շատ նահանգներում, որտեղ հեշտ է կառավարել նման տեսակ ժողովրդի։ Երբևէ մենք չենք մտածել, որ մեր հասարակությունը գալու է դրան, որ նրանց թմրեցնենք ու կառավարենք։ Այս մտքի հետ համաձայն եք, թե չէ, որ սա գուցե նաև միտումնավոր է արվում կամ այնուամենայնիվ չեն խոչընդոտում։ Բենդերը ասած, «Пачём опиум для народа, барызбон и мастова»։ Այո։ Սա մեր թշնամի հակառակորդ պետություններից է գալիս ու սա չարի գործն է միանշանակ, որովհետև մենք հայերս, որ հարցնենք ամենաապահով երկրներից որն է, Հայաստանն է, որտեղ ես կարում լավը զգաս, Հայաստանում։ Ես չեմ տեսել ոչ մի երկրին բանկը, երբ որ ես գնում եմ բանկի հետ գործարք կանեմ, միլիոնավոր դրամներ, այդպես ամենաապահով երկիրն է, հրաշ ջան, դու էջ բանկ աճիսելել եք, որ դարակներով այսպես գումարակ ձեռը դնես, կարաս վերցնես, դա ինչից է գալիս, մեր ապահով երկրից, բայց հիմա այդպիսի սխեմա է լուծվելու, որ այո, փորձում են ոնց որ պատերազմով չեն կարողանում հաղթահարեն ինչ որ վնաստան մեր երկրին, փորձում են նարկոտիկով, drugs addiction-ին կոպիտ ասեմ հագցնել, դրա համար ես շատ եմ ցավում մեր երեխեքի համար, ժամանակներ առաջ մեր մեծերը ասում էին, մի հատ պարյադշնի աղջիկ չկա, հարս բերենք, հիմա էլ ասելու են, մի հատ ոչ թմրադեղ օգտագործող աղջիկ չկա, հիմա ասում են, ավելի լավա թող էլի անբարո լինի, բայց նարկոտիկ չօգտագործի, այդ օրերն ենք հասել, որը դա արդեն երրորդ համաշխարհային պատերազմից վտանգավոր է։ Ես ընդունում եմ ձեր դիտարկումը, ուզում եմ հասկանալ, Դավիթ, մի բան, տեսեք, գտավ ուժ մարդը, հրաժարվեց, իդեմս նաև Էրիկի,
Ախտահարված չէ այլևս ուղեղը կամ լիարժեք վերադարձը հնարավոր է, կամ եթե վերադարձ, ապա ինչ կերպ։ Իվերջո 12 տարի, այն էլ երիտասարդության տարիներ, իր հետքը չի կարող, չէ, չթողել։ Իհարկե, սա կախված է կոնկրետ դեպքից, կիրառած հոգեոր ներգործություն նյութի տեսակից, տևողությունից, քանակությունից եւ այլն։ Ցավոք, սրտի կա ինչ-որ մի փուլ, որից հետո ոչ միայն ձեր նշած ֆիզիոլոգական փոփոխությունները ուղեղում եւ այլն տեղի ունենում, այլ նաեւ մարդու անձը, որպես այդպիսին, հա, որ մարդուն ճանաչման որպես այսինչ մարդ իր, հա, ասենք Պողոսը կամ Պետրոսը, իր անձը որպես այդպեսին սկսում է քայքայվել։ Նա այլևս նախորդ մարդը չի եւ չի կարող լինել։ Դրա համար պետք է այնպես անել, որ պահը արդեն դրան չհասնի։ Մենք այդ օինակները չենք տեսնում, որտեղ այդ մարդիկ արդեն ցավոք սրտի իրենց անձը կործանելով, իրենց կյանքը կործանելով մահանում են եւ չեն կարող մեզ պատմել, թե ոնց այդ ամեն ինչը եղավ։ Մենք հիմնականում առաջի դեմքով լսում ենք հաջողված պատմությունները, բայց ցավոք սրտի շատ-շատ են դեպքեր, որ մարդը արդեն անցնում է Ռուբիկոնը եւ այլևս չկարողանում վերադառնալ։ Բայց նաեւ հայտնիների դեպքերով մենք կարող ենք դա տեսնել, նույն հայտնի Friends սերիալում, հա, ամենասիրված հերոսներից մեկը, որ հենց տեսնում ենք երկրորդ սեզոնում, իան չենք ճանաչում, նիհարած աչքեր ընկած, ինչ որ սարսափելի տեսքով, հետո կարծում ենք, որ այդ տղան ունեցել այդ ընթացքում խնդրի երեխան է։ Մակլեյ Կալկինը, այո։ Իսկ այդ դեպքերը կան, հենց մեր աչքի առաջ պարզապես պետք է մեր երեխաներին ասել, որ իշտես հիշում ես, տես այս այս մարդը առանց օգտագործելու վիճակով եւ նա ինչ վիճակի է նա հասել օգտագործելիս։ Չէ՞ որ նաեւ ալկոհոլն էլ այդ նույն բանը տալիս։ Որոնք են ըստ ձեզ, Տիկին Իզաբելա, այդ պայքարի միջոցները, որոնք օր առաջ պետք է սկսել իրարել։ Նախ այդ խայտարակ, չէ՞ որ դա ռոպագանդա է, այդ որ քաղաքով։ Միանշանակ քարոզ է դա անկախ։ Դրան պետք է հակակարոզ լինի։ Նախ պետք է արգելել, հա, այդ թուփերի եւ մյուս բաների սիմվոլիկաների քարոզը քաղաքում, որովհետեւ դա էլ է սկսել համարվել ինչ որ, հա, մոդայիկ բան, մարդիկ հանգիստ ման են գալիս, դոշին գրած, որ ինքը, ասենք, բան է, հա, բայց արդյոք դա ծայրահեղություն չէ, ըստ ձեզ, ասենք, մենք սիմվոլիկ, ահա, նման բաներ միշտ եղել են ընդհատակյա, եղել են նաև, հա, երկրներում, զարգացած երկրներում, որտեղ ամեն դեպքում արգելված է, ընդհատակյա իհարկե մարդիկ անում են, բայց չպիտի դա ամեն ինչը թույլատրվի եւ չպիտի թույլ տանք, որ դա անկալվի որպես ինչ որ զբաղմունքի միջոց, հա, ինչ որ մոդայիկ բան, ինչ որ cool, հա, լինելու, կրուտոյի լինելու միջոց, այսինքն պետք է աշխատանք տարվի եւ պիտի սկսենք, կարծում եմ, պարտադիր ձեւով, հենց դպրոցականի, բարձր դասարանի պիտի պարզապես ցույց տանք, ոչ թե բոբո հեքիաթներ պատմենք, ցույց տանք փաստերով, ինչ է տեղի ունենում։ Բայց մեր իրականության մեջ մենք երբեք սովորություն չենք ունեցել խնդիրների մասին խոսելու։ Եվ ես ասում եմ, կան որոշ երկրներ, որտեղ ավակ դպրոցներում արյան նմուշ են վերցնելու հասկանալու համար, այդ երեխան երբևիցե օգտագործել է թե ոչ։ Սա շատ լավ օրինակ է նաև Հայաստանում կիրառելու, որովհետև բազմից, ոչ թե բազմից, շատ անգամներ եմ անդրադարձել այս թեմային եւ հասկացել եմ, որ այո, Հայաստանը այսօր այդ իրավիճակում է, որ մենք պետք է ձեռնարկենք նույնիսկ նման խիստ կանխարգելիչ միջոցառումներ։ Ճիշտ է, ոստիկանությունում վերջին 1 տարվա ընթացքում կարծեմ բացվել է հատուկ ստորաբաժանում, որը հենց հատկապես զբաղվում է սոցցանցերի միջոցով թմրանյութերի վաճառքով, բայց սա կարծում եմ այնքան բավարար չէ եւ պետք է այլ գործունք քայլեր նաեւ ձեռնարկել։ Տեսեք, եթե նույնիսկ ոստիկանությունը քայլեր է ձեռնարկում, ապա ժամանակակից տեխնոլոգիաները քայլ առաջ են այդ առումով, եւ այստեղ տպավորությունն է, որ նույն այդ կիբեր հանցագործությունների կամ դրանով զբաղվող բաժինը, որը իր ուշադրության տակ է պահում, ինքը պիտի լինի առաջամարտիկ շատ հարցերում, որպեսզի կարողանա քայլ առաջ անել մինչև սպառումը։ Ես դրա համար ասացի, խմբի հիմնական ղեկավարները, այսպես կոչված, այլ երկրներից են, այսինքն նրան հայտնաբերելու համար Հայաստանի ոստիկանությունը պետք է սերտ համագործակցի նաև տվյալ երկրի հետ։ Եթե օրինակ դա Թշնամի երկրում է, նրան երբևիցե բացահայտել հնարավոր չի լինի։ Ամբողջ խնդիրը հենց դա է, եւ այսօր նաև այդ թմրանյութերի տարածմանը նպաստում մաչելիությունը եւ հասանելիությունը, որ հենց նաեւ համացանցի միջոցով է կատարվում։ Կրկնում եմ նորից, թմրանյութը չարիք է եւ դրա դեմ պետք է պայքարել։ Թեման բացել ենք, դրա մասին դեռ կխոսենք դադարից հետո։ Սեղմեք join կոճակը եւ դարձեք ալիքի հովանավորը։ Մենք ձեզ համար
4 փաթեթ ենք նախատեսել։ Սեղմելով կծանոթանաք դրանց։ Իդեպ նաև կարող եք սեղմել տենքս կոճակն ու ընտրեք այն գումարի չափը, որն ուզում եք նվիրել կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամին։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Թմրանյութերի դրանց մեր կյանք մտնելու ու երիտասարդանալու մասին ենք այսօր բացել թեման մեր տաղավարում։ Լավ, ենթադրենք կան օրինական պայքարի միջոցներ, բայց օրինական ժամանակակից պայքարի միջոցները, որոնք պիտի լինեն, ոչ թե համացանցում, այլ մեր կենցաղում, գուցե մենք դրան պիտի նաև որպես հասարակություն մասնակից լինենք, ու ինչ տեսքով։ Իհարկե, մենք էլ պետք է զգոն լինենք, ուշադիր լինենք, յուրաքանչյուր։ Ինչպես, այ բացի իր սեփական երեխայից նաև, հա, նաև երեխան, ում հետ է շփվում երեխայի ընկերներին եւ այլն, մենք մի քիչ անտարբեր ենք դարձել ցավոք սրտին։ Նախկինում հիշենք ոնց ենք, հա, մեծանում, ամբողջ յուրաքանչյուր ծնող ամբողջ բակի երեխաների համար կարծես հայր եւ մայր լիներ, պատասխաններ տալիս, պաշտպանում էր կամ մորացում էր տղած բաց բարեր է օգտագործում։ Հիմա մի քիչ ավելի դեպի էգոիստական հասարակություն ենք գնում եւ դա բնական է, դա ոչ միայն Հայաստանում է այդպես, ավելի մտածում են իմ գործը չի, այդ դա պետք է լինի թմրադեղերի հարցում, պետք է յուրաքանչյուր երևանցի, հայաստանցի այսօր կանգնի ասի, այո, դա իմ գործն է, որովհետեւ նույնիսկ եթե իմ երեխան չի օգտագործում, իմ երեխան վաղը կարող է օգտագործածի զոհ դառնալ։ Բայց միայն ժամանակ ճիշտ հակառակ կողմը դրա կա, չէ՞, հիմա ծնողները շատ ավելի սեփականատեր են իրենց երեխաների հանդեպ, եւ երբ կողքից ինչ-որ մեկը նկատողություն է անում, ասում են, որ դա առնվազն ձեզ վերաբերող չէ, այստեղ մենք դրա հետ էլ ունենք կոնֆլիկտային իրավիճակ, ինչպես դա անել նուրբ եւ ինչպես անել, որ այդ նույն նրբությունը տա արդյունք։ Կասրա մյուս կողմը, ո՞րն է։ Հաճախ ծնողները, ձեր նշած նաեւ, չեն ընդունում, որ իրենց երեխան կարող է այդպիսի ինչ-որ մի բաներով զբաղվել, հա, հոգեբանական մեխանիզմ է հերկման, քանի որ դա իր երեխանը ինքը չի կարող ուղղակի ընդունել, եւ նույնիսկ նշանները, որ ինքը տեսնում է բավականին ակնհայտ երեխայի մոտ, որ կարող են հուշել իրեն այդ խնդրի մասին, ինքը ուղղակի ենթագիտակցության անտեսում է, որովհետեւ իր երեխան չի կարող լինել այդպիսի խնդիրներում ներքաշված։ Եթե ծնողը այնուամենայնիվ գտնում է իր մեջ ընդունելու առաջին հերթին, որ կա խնդիր, ինչ քայլեր պիտի ձեռնարկի, դիմի մասնագետի, հոգեբանի հետ առաջին հերթին պետք է խոսի, բայց ամենամեծ խնդիրը այն է, որ այսօր եթե թմրանյութից կախվածություն ունեցողը չորոշի, որ ինքը պետքա բուժվի, իրեն ոչ մեկ չի կարող ստիպել, նույնիսկ ընտանիքի անդամը։ Այո, այո, այսօր ինքը դու ուզես ու քեզ բուժես, այսինքն դու պետք է ուզես, նույնիսկ հարկադիր բուժումից հետո ուզակնակի է, ոչ մեկ։ Հրաշյան, այնենց օրերը տեսեն, այնց տեղերը ընկել ամենավատ ձևի, որ սենց ասես դուշմանը չես ուզի տենա, բայց եթե դու անձամ ինքդ քո սեփական եսը չասի, ես վերջ ուզում եմ, հիմա ես աստու միջոցով եմ փնտրել, ազատվել եմ այդ ամենիցի, կարողա մեկը իր մամային շատ սիրելուց, որ տեսնում եմ մահանում, մեկ իր երեխային, բայց ամեն ինչն էլ եկել է իմ համար ժամանակավոր է եղել, միշտ գալիս է մի բան, տես իմ ոտքի ցավը, իսկ ո՞նց չհասնեն դրան, ո՞նց չհասնեն, հիմա մենք ավելի շատ պիտի նաև կանխարգելումից խոսենք, ես գտնում եմ այսպես, հեռախոսները պետք է ուշադիր լինես քո երեխան, այսօր 10 տարեկանից, եւ ես քանի որ լինելով TikToker ամենավատ ծայրեղ են լկտի տղամարդու քֆուրներով գրող երեխեք են լինում 10-ից 14 տարեկան, այն որ ես ամբողջ իմ կյանքում այդքան վատ կյանք ասած, այտենց բառը չեմ օգտագործել, ինչի՞ց եմ հասկանում, որ դա այդ չափի երեխա է, որովհետև մտնում եմ edge-ը, տենում եմ PUBG, սաղինը PUBG, սաղ երեխեքը այսպես ասեմ, միացել են այդ PUBG համակարգին, սպանել, ջարդել, ու մեկը մտնում ես, տենում ես վասմիկանեշնիկներով, նկարներով, տենց բանը, այնտեղ դորջարով, նիվայով, հասկանում ես, որ դրանք երեխաներ են։ Կեղծ արժեքների քարոզի մասին է, որ մեկը մյուսին նմանվելու, մեկը մյուսից չտարբերվելու, չծաղրվելու պատճառով։ Ժամանակին ես որպես ժամանակին վատ կոնտենտ տանելով, այսպես ասեմ, ես գովազդի անում ալկո էներգետիկ ըմպելիք, ահա, իմ մոտ հաջողվում էր, բայց ես քանի որ աշխարհի կյանքով էի ապրում, իսկ դուր էր գալիս, չէի հասկանում, որ սաղ երեխեքը հակել էին այդ խմիչքին, անուն չեմ ուզում տամ, ինչ որ եղել է անցյալում է եղել,
գալիս էին ինձ ցույց էին տալիս, նայի թութութու լավա ջան, ես էս խմիչքից եմ խմում, 13 տարեկան, ես համ վատ էի զգում, համ այն որ հայատում խարոշի լավեր են, համ վատն ասում, բայց լավա զգում, պետքա դու ուշադիր լինես քո երեխայի հեռախոսին, թե նա ում ա կոմենտ գրում, ինչ ա նայում, մտնես հիստրիները, տեսնաս ինքը ինչ ա մտե, որովհետև այդ քիչ-քիչ դու ինչի մեջ շատ 5 րոպե ավել մտնես, օրինակ կներեք sense եմ ասում, TikTok-ի մեջ է sense, տգլոր աղջիկներ, օրինակ մտտես, քեզ բերելու է ռեկետ տգլոր աղջիկներ, նա մարիխուանայի հետ կապված, մարիխուանայա, պետք է մտնես ուսումնասիրես, եթե ալգորիթմները կառավարում են մեզ ամենուր, ինչի մասին հերախոսը, իմ հերախոսը ինչի մասին խոսանք, ինքը բերելու է Google-ով այդ դրամը, այդ դրա հետ կապված, դրա համար ամենակ առաջինը կամ երեխայի հեռախոս տալուց մինչև վերջ ուշադիր եղի, եթե չես ուզում քո տան մեջ ինքնասպանություն, համասեռամոլություն առաջանա, դռներ բացվի այդ դժվար ճանապարհներին, հեռախոսից է գալի, օրինակ թմրա դեղերի օգտագործման ժամանակ շատ-շատ ամարտ sense ասում հակտում հեռախոսին, ինքը գտնում է իրան, մեկը խաղալով, մեկը աղջիկների հետ զրուցելով, թմրադեղ օգտագործողի համար հեռախոսը այն է լավ հեռախոսը, իր համար դա ամենալավ բանն է, կպչուն ուղակի գործողությունների մասին է, այո, ուղղակի գտնում ու գնաց, դասեք շատ օրինակ, շատ կարևոր է ինձ համար, երբ որ Էրիկը այս գույներով է պատմում ու հենց երիտասարդության համար օրինակ հանդիսացող տղան համարցակում է անցած ճանապարհը բոլորի առաջ ներկայացնելու ու իր օրինակով ասելու, թե ինչքան վատ է, եւ վստահ եմ, որ դու հիմա ապրում ես 12 տարիները, որոնք նվիրել ես թմրանյութին։ Իհարկե, Ամերիկայում եթե ապրես 10 տարի, դու կարաս ելնես մի քանի միլիոնատեր, որ եթե նորմալ ապրես, իսկ ես մի քանի միլիարդներ հավատնեցինք իմ բժշկվելուն, իմ մարդ տեսակը բարձր թակուն պահելու բարեկամներիս, կամ ես հիմա չեմ ամանչում, որ այստեղ եմ, ճիշտ է, մայրիկս երբ որ իմացավ, գալիս եմ, տղես, ես ամանչում եմ, գնալու ես, դու էլ ազնիվ ես, ասում ա ամեն ինչ կա, ոնց կա, ասում եմ ինձ դուր չի գալի, երբ որ ասում եմ մամ ջան, ես գնում եմ մեր երեխեքին փրկելու, որովհետև ես իմ խոսքը, ես ինձ փրկված համարում եմ, բա վաղը միշտ ես պատասխան չեմ տալու, ասի դու փրկվար, քիչ ես հելում այդ խոսքը տարածելու, որ մարդի կա փրկություն, չգիտեմ ով ոնց կարա ընտրի, ես այս ձևն եմ ընտրել ու չունեմ քնի, ես 12 տարի այդ դրա մեջ եմ եղել, բայց 15 տարուց ավել քնելու խնդիր եմ ունեցել, ես բայց հիմա փարկ տամ, աստոն այնքան լավ եմ քնում, սենց ասեմ, սրանից ուժեղ երջանկություն, ընտանիքից ամենախաղսեր բանը, որ մարդ հասկանա իրական սերը ի՞նչ է, սենց ասեմ, ես հենց հիմա այն ամենահաճելի հազար անգամ կներ եք, կայֆի տակ եմ, սենց որ ընտանիքիս կողքին մտնում եմ երեխես վազելով, այնպես ջիգարով պապայ ասում, այդ է իսկական լավ տղեն, այս սուտի մուտի ես չեմ եկել այստեղ, որ ինչ որ մեկին գործ տամ կամ բռնեմ կամ ասեմ զակլատները ստեղ են դրել, ուղղակի զուտ եկել եմ ասում այդ զակլատ դնողներին, անեցք եք բերում ձեր վրա, երեխեք ջան, որ գնում եք ժամանակին, դուք չեք կարա ոչ լավ տղա դեղանելով լինեք, ոչ էլ լավ մարդ լինեք, կործանվելու եք, գնալու եք Ամերիկայում վերջին անգամ, երբ որ ես բանտարկվեցի, պոլիսը ինձ ասեց, Էրիկ, հիմա ինչ կա քո մոտ, որ սենց տանեն պոլիս սթեյշն, 15 տարի գնալու ես, ասեց, ինչ ես ուզում դու հենց սրանով, ասեց, ուզում ես համասեռամոլ դառնաս, այդ ասելը գիտեք իմ սրտին ոնց կպավ, այսինքն ուզում ասի 15 տարի դու տղամարդ ես տենալու, տղամարդուց ընդեղ ես տեղի բերդերի նման չի, ասում է կամ էլ գնալու ես բանտ, ծնողը հենց հիմա լացելով քեզ է մանգալի, ասում է բերդ ես լինելու, քո ծնողը մահանալու, ասկի թաղմանը չկարենաս, իրականություն եմ հայտնում այդ պոլիսին, իմ այդ իր խոսքերը մինչև հիմա իմ սրտի մեջ է, ինքն էլ ուկրաինացի պոլիս էր, ինքը ինձ օգնեց, կարար ինձ կյանքս դժողքի սարքեր, իր վերջի խոսք ասեց, նայ կյանքդ փրկում եմ, բայց եթե ես քեզ կյանքիս մեջ մի անգամ փողոցում թեկուս քայլելուս տեսա, ես քո կյանքը դժողք եմ սարքել ու ես իր հետ ասի պրոբլեմ չունես, շատերի համար շատ խիտ գույներով վստահ եմ արձագանքը այդպես է լինելու Էրիկի պատմությունը, միևնույն ժամանակ այն բացարձակ ճշմարտությունն է, որի հետ ցավոք սրտի, բայց պիտի մենք հաշվի նստենք, եթե ամփոփենք ամեն մեկս մեր հերթին, որն է կարևոր միտքը, որ դուք ուզում եք հասնել երիտասարդին, որը փորձել է, երիտասարդին, որը շարունակում է ու օգնության կարիք ունի ու նաև այն ծնողին,
Դա շատ մի ով նման երեխա ունի։ Սկսելը ինչ որ մի sense շատ դժվար ճանապարհ է, որի վերջը գնալով ավելի է դժվարանալու, մարդ պետք է սկսվել սկզբի պահին մտածի ինքը պատրաստ է այդ ամեն ինչին, ինչի որ օրինակ Էրիկը նկարագրեց ու ավելի վատին, որովհետև Էրիկը նկարագրեց կեսը, որ կարող է լինել, հա, ավելի վատը դեռ արժե։ Պատրաստ է այդ մարդը այդ ամեն ինչի միջով անցնի եւ հասնի այդ վերջնական կետին, որը հաստատ հասնելու է, թե ոչ։ Այդ պահին նոր կայացնի այդ որոշումը։ Տաթև։ Իրականում պետք է գիտակցի նաև, որ այն մի շարք առողջական խնդիրների ունենալուց բացի, այժմյան հոգեխթանիշները առաջին հերթին հոգեկան խանգարում են առաջացնում։ Սա էլ կվերի իրենից առաջացող հետևանքների։ Այ ես էլ կուզեմ, որ այդ գիտակցումը նաև ունենան։ Տիկին Իզաբելա։ Առաջին բանը, որ ես հենց միշտ ասում եմ իմ բոլոր ծանոթ երիտասարդներին, առաջինը, որ երբեք չկարծեք, որ փախչելով խնդրից դուք լուծում եք խնդիրը, իսկ թմրանյութը դա փախուստ է, ժամանակավոր փախուստ է իրականությունից, դուք վերադառնալու եք իրականություն եւ դա լինելու է շատ ավելի վատ։ Իսկ եթե արդեն իսկ սկսել եք օգտագործել, հյուրասիրել են, զգում եք բան, ամենաճիշտ բանը, եթե նույնիսկ ծնողից եք վախենում, գտեք մեկին մեծերից, ձեր հարազատությունից, թող թեկուզ լինի ուսուցիչ կամ ում եք վստահում, բայց բացվեք, ասեք, որ ունեք այդ խնդիրը, որպեսզի ձեզ օգնեն չխորանալ եւ չգնալ այդ ճանապարհով։ Կյանքը իհարկե կարող է իր գույներով շատ ավելի լավը լինել, շատ ավելի խոստումնալից, եւ դուք զգաք ձեզ աշխարհի տերը։ Հավատացեք, այդ ամենը կարող եք դուք զգալ նաեւ ուղակի աշխատասիրության եւ նպատակներին հասնելու արդյունքում, այլ ոչ թե թմրանյութեր օգտագործելու։ Սեփական փորձից եմ ասում։ Մեզ համար չկան փակ թեմաներ, հերթական թեման կբացենք հաջորդ շաբաթ այսօրը։ Շնորհակալ եմ բոլորիդ քննարկման համար, ցտեսություն։